Այսօր մայիսի 5-ն է և հորոսկոպն այսպիսին է։ Ցուլեր։ Այսօր հանգստի և անձնական կապերի համար հիանալի օր է, կարող եք ավելի մոտիկ հարաբերություններ ստեղծել կամ սիրելիի հետ լավ ժամանակ անցկացնել։ Երկվորյակներ։ Նոր գաղափարներ ու առաջընթաց ստեղծագործական ոլորտում, չափավոր դժվարություններ, բայց կարող եք հաղթահարել դրանք։ Խեցգետիններ։ Հանգստանալու ժամանակն է, մի շտապեք հուզական որոշումներ կայացրել, այլ կենտրոնացեք հանգստի վրա։ Առյուծներ։ Էներգիա ու հաջողություններ։ Դուք կստանաք արժանի գնահատական, բայց հիշեք, որ ինքնաբավ լինելը շատ կարևոր է այս կյանքում։ Կույսեր։ Դժվարությունները ձեզ ավելի կվնասեն, եթե չխնամեք ձեր հուզական առողջությունը, պետք է տրամադրեք ժամանակ հանգստանալու համար, այլապես լավ չի լինի։ Կշեռքներ։ Նոր հնարավորություններ են բացվում, եթե ճիշտ որոշումներ կայացնեք, կարող եք բարելավել ձեր ֆինանսական վիճակը։ Կարիճներ։ Խոչընդոտները հնարավոր են, բայց միտքը համախմբելու և հանգստանալու ժամանակ պետք է գտնեք, ուզեք թե չուզեք։ Աղեղնավորներ։ Նոր հնարավորություններ են բացվում, որոնք կարող են բերել երջանկություն, տրամադրեք ձեր ժամանակը փոփոխություններին ու կյանքը կփոխվի։ Այծեղջյուրներ։ Մրցանակները աշխատանքի մեջ, բայց մի մտածեք հոգալ ձեր առողջության մասին։ Մրցանակը կարևոր է, բայց առողջությունը ևս։ Ջրհոսներ։ Հնարավորություն կունենաք բարելավել հարաբերությունները ու կենտրոնանալ ինքնակատարելագործման վրա։ Շատ գրքեր կարդացեք։ Ձկներ։ Հարմար օր է նոր հետաքրքրություններով զբաղվելու համար։ Կենտրոնացեք ձեր ներքին համարձակության վրա ու լսեք ձեր ներքին ձայնին։ Իսկ դուք, սիրելի հետևորդներ, մնացեք Օրագիր Նյուզի հետ։ Հաճելի օր ենք մաղթում։